Հակառակորդություն Տիկին Մարգարյան, մանրամասն ներկայացնելու համար։ Տիկին Մարգարյան, ես առանձնած զրույցի ժամանակ ձեզ նույնպես հարցեր եմ ուղղել և լիովին գոհ եմ եղել ձեր պատասխաններից։ Հիմա խնդրում եմ մի փոքր խոսեք վեթինգի մասին և անցումային արդարադատության մասին խոսեք։ Անցումային արդարադատության մի բաղադրատարերից մեկը վեթինգն է, որը մենք ընտրել ենք, որպեսզի առողջացնենք դատական համակարգը։ Խնդրում եմ անդրադարձեք, այլ ինչ մեթոդներ դուք կնախատեսեիք, որպեսզի մենք վստահություն ձեռք բերենք և դատական համակարգը առանց ցնցումների կարողանանք առողջացնել։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Նախ առաջինը երևի թե կլինի իմ կողմից մի խնդրանք ընդհանրապես հրաժարվել վեթինգ բառից, որտեղ ինքը ոչ միշտ որ դրական պոտենցիալ է իր մեջ պարունակում։ Ստեղ խնդիրը չի գալիս ուտ վեթինգի հարցը։ Մենք ունենք մի խնդիր, ապահովում ենք բարևարկությունը դատական համակարգում, ապահովում ենք արդար, անաչար, արդու իրավունքները հարգող, սեփական ներքին համուզմունքով և իրավունքի վրա հիմնվող դատավորի գործունեություն։ Դրանք պետք է լինեն այն չափանիշները, որոնց հետևելու ենք։ Հետևաբար ասել, որ իրականացվելու է վեթինգ են կլասիկ իմաստով, թե ինքնին շատ ավելի լայն հասկացությունը կան օգտագործում ենք, ես դրանից ձեռնպա կմնայի, բայց որ ասեի, որ պետք է ներկայացնենք պահանջներ դատավորներին, ընդ որում այդ պահանջները չպիտի լինեն ինձ անսահմանափակ, դրանք պետք է լինեն հստակ, դրանք պետք է վերաբերեն պրոֆեսիոնալիզմին, պետք է վերաբերեն դրա անաչառության, անկողմնակալության, այսինքն այդ չափանիշներն են, որ առաջին հերթին պետք է ճիշտ մշակվեն։ Եվ նոր դրանից հետո կարելի է խոսել դատական համակարգում բարևարկությունը ապահովելու նողված մեխանիզմների իրականացման մասին։ Դուք ասում եք, ինչպես դա անենք անցնցում։ Անցնցում անելու եղանակներից մեկ, որ դա բնականաբար չի արվելու մի անգամից բոլորի վերաբերյալ, այսինքն քայլ-քայլ պետք է իրականացվի, առաջինը, որ պետք է արվի, բոլոր նրանք, ում վերաբերյալ կան տվյալներ, իր ապա մարմինները տիրապետում են տվյալների, որ իրենք իրականացրել են հանցավոր գործունեություն, առաջին հերթին այդ անձիկ պետք է ենթարկվեն պատասխանատվության։ Երկրորդ հարցը, եթե մենք ունենք ըստ էության գործեր, որոնք գնացել են մի հետ, չեմ ասում, որ բոլորը պետք է միանգամից վերանայվեն, բայց պետք է դիտարկել, արդյոք դրանց մեջ կան մարդու իրավունքների կոպիտ և միտումնավոր խախտումներ։ Նշված պարագայում պետք է արձագանք ունենա, սա ուղղակի առաջին քայլերը, եթե դիտարկեմ, բնականաբար հետագայում արդեն ներածուցիչ պայմանները կլինեն։ Աշխատանքի արդյունավետությունը պետք է գնահատվի, այսինքն պետք է մշակվեն չափանիշներ, որոնք ցույց կտան աշխատանքի արդյունավետությունը ինչ կանևի առկա։ Նայեք, աշխատանքի արդյունավետությունը չմտածեք ես գործերի քանակը նկատի ունեմ, բացարձակապես, որովհետև մեկի մոտ կարող է լինել 10 շատ ավելի քիչ ծանրաբեռնվածություն ենթադրող գործ, մեկ ուրիշի մոտ կարող է լինել 1 բայց շատ բարդ գործ։ Պարզապես նայեք ընդհանուր, ինչ կանով է օբյեկտիվորեն դա իրականացվել։ Դա չի նշանակում, որ օրինակ BDH-ն պետք է յուրաքանչյուր գործ հատիկ-հատիկ կարդա, դատավորների անկախությանը չի միջամտելու, բայց եթե կան բողոքներ կամ եթե կա տվյալներ, պետք է արձագանքել։ Մի բան եւս, բարձրագույն դատական խորհուրդը լծակների առումով կարծում եմ համալրման կարիք ունի, մասնավորապես սեփական նախաձեռնության վարույթ սկսելու առումով, այդ առումով ինքը չունի լծակը, կարծում եմ այդ դա պետք է վերապահվի, որովհետև շատ դեպքերում իրոք բնակչության կողմից էլ, նաև պետական ծառայողների կողմից այդ խնդիրն է գալիս, տեսան չարձագանքեցին, իսկ ուշադրություն դարձնենք, ունի այդ լծակը արձագանքելու, արդյոք մենք դա նրան տվել ենք։ Կարծում եմ, որ նման փոփոխությունների կարիք հաստատ կա։